Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, մի տեղ իմ կարոտը ու կարիքը կզգաս, ու կտեսնես, որ անցյալը չի մահանում, չի վերջանում ու չի խմվում սուրճի նման։ Զարմանալի բան է, գետերն են ցամաքում, իմ եռանդը նույնպես կանհետանա, կանցնի, ու կտեսնեմ, որ աշխարհը չի մեծանում, իսկ ինձ մնաց արդեն մի կիսատված տարի։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում։ Ես կատարյալ մարդու հանդերձանքն եմ փնտրել, ոչ թե մարմնի համար, այլ իմ ներսի, հոգու, որ հավատամ կյանքին, չդադարեմ ապրել։ Եւ հասել եմ գուցե այդ կատարյալ մարդուն, բայց այդ գուցեն հոգիս պղտորում է անվերջ։ Եւ այդ գուցեն իր մեջ շարժումներ է պահում, որ մի ձեռքով պիտի այս աշխարհը փոխեր։ Բոլոր աստվածներն էլ ունեն մի թերություն, կատարյալ են նրանք ու նման չեն մարդկանց։ Սրանից է հոգիս, մարդիկ նույնն են մնում, քանզի աստվածները թույլ են ու միայնակ։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, եւ որտեղ են լսում էլ էսպիսի խոսքեր, զարմանալի բան է, գետերն են ցամաքում, ջուրը իմ տարերքն է, ես ոնց պիտի ապրեմ։ Տկար է մարմինս, հոգուս չի դիմանում, ոչ ոք չի հասկանում հիմա բանաստեղծին, բոլորն էլ գիտուն են, խելքից չեն դժգոհում, խոսում են թե հոգուց ու թե գիտությունից, սակայն նրանց հոգին մնում է միշտ տեղում ու մարմինը երբեք չի թուլանում դողից։ Տկար է մարմինս, հոգուս չի դիմանում, ոչ ոք չի հասկանում հիմա բանաստեղծին։